Իսկ այն քանդիպեցի գործարարների հետ, այսպես լաբորատորական զոհասած կզնախյուրից ցանոթացակ, իսկ ապրեսը գործարար ոլորտում կա այն վտանգների, որի մասին ոչ ինչ էին ասում։ Ոչ, չկա, ասում են, որ լավատեսություն է դիրում համընդհանուր գործարարդաշտում եւ ինչալոս թվերն էլ դա են ցույց տալիս։ Ես իմ ազգային ժողովի իմ ելույթում ասացի, ինչա տեղի ունեցել։ Տեսեք, մեր տնտեսության կառուցվածքը այնպիսին է, որ ցավոք սրտի մեր տնտեսության վիճակը երբեմն կախված է 1-2 ընկերության գործունեությունից կամ տրամադրությունից։ Ասենք, որ մի գործարանի սեփականատեր այդ օրը վատ տրամադրությամբ արտանա, կարող է մտքով անցնի, որ տնտեսության մեջ մի հատ մինի փոթորիկ առաջացնի, եւ ես հույս ունեմ այդպիսի մարդիկ բոլորը գիտեն, որ մենք իրանց տեղերը գիտենք եւ քամի չեն ցանի, որովհետեւ փոթորիկ կստանան ի պատասխան։ Պարոն Փաշայան, երբ ազգային ժողովում հայտարարեցիք падգամավորի մասին, ասիք խոշոր գործ եք աշխարհի, որ դրանից դու հակասական տեսակետներ հնչեցին, կային մարդիկ, ովքեր ասում էին, որ չպետք է ամենայն դեպքում աշխարհի հայտարարել, որտեղ մի կողմից ասում են, որ գործին չենք միջամտում, բայց մյուս կողմից տեղյակ ենք, ի վերջո ձեր արձագանքը, եւ որ խմբակցություն է, գործը կարող ենք ասել, որ գործին ինչից երևաց, որ ես որևէ գործի միջամտում ասում են վարչապետ Իսկ կներեք, որ այդ նույն մարդիկ ասում են, որ Հայաստանում, ուրեմն կոռուպցիայի դեմ պայքարը դադարեցրել է վարչապետը եւ բանի մութ գործարքների է գնացել, այսինքն վարչապետը պետք է բանանի թողնի, որ այդ մարդիկ հանրության շրջանում թյուրիմացություններ տարածեն, թե ես որևէ մեկի հետ ընդհանրապես հնարավորա, որ կուլիսային գործարքի գնամ։ Կուլիսային գործարքի 20 տարի ինձ իշխանություն խնդրում է իրանց հետ կուլիսային գործարքի գնամ, էր իշխանություն, որ այդպես լինեմ, ում ամեղության, երբ որ բացահայտվի անունը, տվյալ մի րոպե, ում ամեղության կանխավարկած падգամավորի, ես կարծում եմ շատ падգամավորների անուններ հնարավոր է բացահայտվեն եւ ոչ մեկի ամեղության կանխավարկած չի արվում։ Իսկ որ ասում ենք, կներեք, որ ասում ենք Հայաստանում կոռուպցիա կա, կոռուպցիայի եղել եւ կոռուպցիան խարխլել է երկիրը, եւ այդ կոռուպցիան ամենավերին օղակների հետ է կապված, որը մեկի ամեղության կանխավարկածը խախտում ենք, թե չենք, բայց այնտեղ էլ անուն չի նշվում, անունն է նշվում, բացահայտի անունը այդ ժամանակ, երբ որ բացահայտվի, նշանակում է բացահայտման հիմքեր կա, բացահայտ նաեւ նման ընդդում կա, որ եթե որպես կասկածյալ ներգրավի, ուրեմն որպես կասկածյալ ներգրավելու հիմքեր կան, եւ եթե կասկածյալ ներգրավի, հիմքերը բաց կլինեն, թափանցիկ կլինեն, դուք էլ կորոշեք, դա հիմքերը կան թե չկա։ Պնդում կա, որ եթե վարչապետը վստահ ասում է, որ 100%-ով բացահայտված է, նշանակում է քննչական մարմիններ նրան զեկուցում են, այնինչ դուք ասում եք, որ անկախ են գործում Հայաստան։ Ուրեմն ազգային անվտանգության ծառայությունը վարչապետին ենթակա մարմին է, եւ երբ որ նա օպերատիվ գործողությունները իրականացնում, այդ գործողությունների մասին տեղյակ է լինում նաև վարչապետը։ Որևէ քրեական գործ չի ընթանում առանց օպերատիվ սպասարկման։ Օպերատիվ սպասարկումը իրականացնում են վարչապետին ենթակա մարմինները։ Հայաստանի ո՞ր խմբակցություն։ Հիմա ես ամեղության կամ, այսինքն դուք ինչ հանցակցում եք, ինձ թե ինչ դրդում եք նոր բաներ անում։ Ես անկեղծ ասած, դուք հիմա ո՞ր կողմից եք, ո՞ր լուրջ եք ասում, բա ամեղության կանխավարկածը ի՞նչ եղավ։